Այբի գործունեությունն ու Արարատյան բակալավրիատ ծրագիրը նախկինների դպրոցը սեփական շահերին ծառայեցնելն ու հիմնադրամի փողերը անաղմուկ վատնելու ավարտը մոտ է։ Թավշյա հեղափոխությունից հետո կշտական այս հաստատությունը հայտնվեց ոլորտի պատասխանատուների ուշադրության կենտրոնում։ Աուդիտը իրականացվում հայտարարեց կրթության գիտության նախարարի արդեն պաշտոնակատար Արայիկ Հարությունյանը, ինչու հաջողված հիասքանչ համաշխարհային մակարդակով մրցունակ ծրագիրը ինչ որ պահի սխալ ճանապարհով գնաց, ովքեր են շեղել սոցիալ կրթական և որ ամենակարևորն է բարեգործական ուսումնական հաստատության զարգացման ուղին։ Այս հարցի պատասխանն են փորձում գտնել օրվա իշխանությունները, հայտարարելով կրթական այս հաստատությունում նախկին բարքերը եւս պետք է արմատախիլ արվեն։ Հիշեցնենք, որ այբում աուդիտ իրականացնելու մասին Հարությունյանի հայտարարությունը սվիններով ընդունվեց դպրոցի հոգաբարձուների խորհրդի որոշ անդամների եւ մասնավորապես Տեր Մեսրոպ քահանա Արամյանի կողմից, ոմանք յուրագրգիր դարձան։ Պատճառն ավելի քան ակնհայտ էր, կրթական հաստատությունում իրավիճակը դուրս էր եկել վերահսկողությունից։ Հոգևորականը պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանի խորհրդականն էր, հանգամանքն ավելի քան հիմնավոր էր, որպեսզի հեղափոխականները քայլերն ուղղեն նաև արտակնապես գեղեցիկ այս կառույց ուսումնասիրությունները ընթացքի մեջ են, առաջիկա օրերին ավարտվելու են, հայտարարում է կրթության ոլորտի թիվ 1 պատասխանատուն։ Նոյեմբերի 30-ը մինչև ստուգումները կավարտվեն եւ կհրապարակենք։ Հիմա քանի որ ստուգումների փուլն է, որը աշխատում են այդ Արարատյան բակալավրիատ ծրագիրը իրականացնողները։ Թեմայի վերաբերյալ այլ մանրամասները Արայիկ Հարությունյանը չի շտապում հայտնել, խորհուրդ է տալիս սպասել ուսումնասիրությունների արդյունքներին։ Կրթական այս հաստատության ճակատագիրը մտահոգում է շատերին, հատկապես նրանց, ովքեր չհարմարվելով Տեր Մեսրոպ քահանա Արամյանի թելադրած խաղի կանոններին ստիպված են եղել այլ աշխատանք փնտրել։ Նրանց թվում է Քրիստինե Հովանիսյանը, այբ դպրոցի հայոց լեզվի և գրականության արդեն նախկին ուսուցչուհին։ Հովանիսյանը այբում աշխատել է 2014-ից 2016 թվականներին, հենց այդ ժամանակ էլ ներդրվել է Արարատյան բակալավրիատ ծրագիրը։ Մանկավարժական հանրությունը սկզբում ոգևորությամբ է այն ընդունել, ասում է Քրիստինե Հովանիսյանը հավելելով. հետագայում պետք է պարզ դառնալ, այն պարզապես փող լվանալու լավ միջոց է։ Այնտեղ մարդիկ են եղել, որ ընդհանրապես կրթության հետ ոչ մի կապ չեն ունեցել այդ Արարատյան բակալավրիատում։ Ընդ որում ընտանեկան կապերով իրար հետ կապված կին, ամուսին, բարեկամ եւ այլն ազգական Տեր Մեսրոպի հովանավորյալ մարդիկ, որոնք շատ բարձր աշխատավարձեր են ստացել Հայաստանի համար ֆանտաստիկ թվեր։ Բայց այն մարդիկ, ովքեր ծրագիր են գրել Արարատյան բակալավրիատի առարկայական ուսուցիչներ մասնագետներ, կոպեկ անգամ չեն վարձատրվել, մեկն էլ ես։ Մեզ ասում էին, որ դա ձեր աշխատանքի մի մասն է, դուք պարտավոր եք ոչ միայն դասավանդել, այլև ծրագրեր եւ այլն գրել, բայց մենք գիտենք, որ ծրագիրը ոչ թե դպրոցի համար են գրում, այլ Արարատյան բակալավրիատի համար։ Եվ այդ ֆինանսական արդեն բանից սկսվեց այդ խառնվեց ամբողջ դպրոցը, ընդեղ մի խումբ ուսուցիչներ վերցրին, մի քանի որ հետո սկսեցին վարձատրել մնացածին նորից անվճար աշխատեցնել։ Եվ եղել է ճնշում ուսուցիչների վրա, որ եթե դուք այս ծրագրին չմասնակցեք, դուք կզրկվեք այ բավակ դպրոցում դասավանդելու իրավունքից։ Այսինքն մարդիկ ընտրության առաջ են, կամ պիտի պարտադիր մասնակցեն այդ դասընթացներին, կամ ասենք դուրս գային աշխատանքից։ Քրիստինե Հովանիսյանը շարունակում է ընտրության առաջ են կանգնած եղել, շարունակել աշխատել անվճար կամ դառնալ գործազուրկ։ Այս ամենը մանկավարժներն արել են ապագայի համար ունենալով լավատեսական մոտեցումներ, միջդեռ իրականությունը ցավոտ պետք է լիներ։ Այբում առաջ գնալու նախապայմանը մեկն էր, այն ներկայացնում է մեր զրուցակիցը։ Պարզվեց, որ այդին բացառապես առաջ գնալը Տեր Մեսրոպին քցնելով եւ չգիտեմ ինչով պիտի լինի, եթե այնտեղ ինչ-որ մեկը ինքնուրույն մտածում է, այլ չասած որ ազգային մտածողություն ունի լեզվի գրականության դասավանդման մեջ, այդում արդեն տեղ չունի, ես դա իմ սեփական փորձով եմ ասում։ Խնդիրներն այս կանով չեն ավարտվում, կրթության ոլորտի նվիրյալներն ու օտար երկրային ներդրողներն, ովքեր այսօր շփոթ մունքի մեջ են, մեկ հարցի պատասխան են ակնկալում ստանալ. ինչու օլիգարխիան ներխուժեց կրթական հաստատություն։ Այդ դպրոցի մասին կարծիքները տարբեր են, հիացմունքից միջև դժգոհություն, բայց ճշմարտությունը, ինչպես հայտնի է, ծայրահեղությունների մեջ տեղում է թաքնված։ Ես մի քանի անգամ վերահաստատել եմ իմ ասածը։